Այս թեմային արձացվող հարցերին Ստեփանակերտի հետ հեռակապի միջոցով այս րոպեներին կանդրադառնամ Արցախի պետական նախարարի խորհրդական Մեսրոպ Առաքելյանի հետ զրույցի ընթացքում։ Բարի երեկո, պարոն Առաքելյան։ Բարի երեկո։ Այստեղ Հայաստանում եւ իհարկե նաեւ Արցախում փորձում են հստակ հասկանալ, թե որն է տրամաբանությունը այս ճգնաժամային իրավիճակում կառավարության փոփոխության, ինչ նպատակ է դա հետապնդում, ինչ իհարկե ծրագրերով է գալիս նոր կառավարությունը։ Պետական նախարար Ռուբեն Վարդանյանը աշտոնը ստանձնելուց հետո ներկայացրել այն առաջնահերթությունը եւ Արցախի շուրջ ստեղծված այն մարտահրավերները, որոնք նոր ворակի եւ ավելի արագ եւ ավելի մարտահրավերներին ուղված աշխատանքների անհրաժեշտություն են պարունակում։ Կառավարության անդամների մի զգալի մասը նաեւ նշանակվել էր պատերազմից հետո, ովքեր բավականին լուրջ եւ կարեւորագույն աշխատանք էին կատարել, հետեւաբար կառավարության կազմի փոփոխությունը ամենևինչի նշանակում, որ այդ անձին վատ են աշխատել, այլ այս պահին մենք ունենք այլ մարտահրավերներ, եթե պատերազմից հետո, այսպես ճակերտավոր ասած, այդ հրդեհի մարման փուլում էր գտնվում Արցախը եւ այդ իրավիճակից արագ դուրս գալու մասնավորապես այդ սոցիալ-տնտեսական ենթակառուցվածքների վերականգնման աշխատանքներն էր կարևորը, հետեւաբար այդ աշխատանքները իրականորեն կատարվել էին կառավարության կողմից, իսկ ահա նոր մարտահրավերների համար նոր թիմով ավելի նոր աշխատանքներ իրականացվելու։ Այս պահին կառավարության անդամների մի մասը որպես պաշտոնակատար շարունակում են իրենց աշխատանքները եւ առաջիկայում արդեն աստիճանաբար կառավարության նոր կազմը կձևավորվի։ Կառավարության նոր կազմի ձևավորմամբ նաեւ նոր ծրագիր պաշտոնապես որպես փաստաթուղթ կներկայացվի։ Թեք նաեւ այս ժամանակահատվածը ալիասել համընկել է հաջորդ նաեւ բյուջետային տարվա հետ, որ բյուջետային տարին նաեւ իրենից ենթադրում է նաեւ բյուջեում նախանշված ծրագրեր, թեև օրենքի շրջանակներում դեռևս նախորդ կառավարության կողմից կազմված բյուջեն այս պահին գտնվում է ազգային ժողովում, սակայն Ռուբեն Վարդանյանի կողմից էլ է ներկայացվել, որ արդեն այս պահին սկսվել են եւ տարեսկզբին բյուջեն ներառելով նաեւ նոր ծրագրեր էականորեն կվերափոխվի եւ արդյունքում արդեն հաջորդ տարվա բյուջեն, որտեղ ներառված են լինելու նաեւ առաջնահերթություններին ուղված ծրագրեր, նոր խմբագրությամբ կներկայացվի ազգային ժողովի քննարկման։ Պարոն Առաքելյան, որքան հասկանում եմ, նաև հանրույթում են շատ այդպես ընդգծում, որ Ռուբեն Վարդանյանը եկել է Արցախ նաև որպես ճգնաժամային ժամանակների կառավարիչ, այդպես է։ Հա, այս պահին ամրագրվել է ցեկ 3 ուղղություն խնդիրների՝ Արցախի սուբյեկտայնության բարձրացում, անվտանգության խնդիրների կարգավորում եւ սոցիալ-տնտեսական իրավիճակի բարելավում, ընդ որում այս հերթականությունը պայմանական է, նրանցից յուրաքանչյուրը կարող ենք համարել առաջնային եւ նաեւ մեկը մեկի հետ փոխկապակցված, իսկան մեկի հետևանքով նաեւ մյուսի ամրապնդումն է իրականացվելու եւ նաեւ շատ կարեւոր է ամրագրել առաջիկա 2.5 տարվա ժամանակաշրջանը, քանի որ գաղտնիք չէ, որ այս պահին անվտանգության միջավայրի գլխավոր ապահովողներից մեկը ռուս խաղապահների արկայությունն է Արցախի Հանրապետությունում, հետեւաբար այդ ժամանակաշրջանը մենք պետք է ավելի ինտենսիվ եւ ավելի արդյունավետ օգտագործենք, որպեսզի բոլոր ուղություններով վերականգնենք Արցախի նպաստավոր դիրքերը։ Դուք մի ժամկետ նշեցիք ձեր խոսքում, իսկապես եթե ժամկետների մասին խոսան, կան այդպիսիք, որոնք ընդգծում են նաեւ տնտեսության մեջ որոշակի փոփոխությունները, ծրագրերը եւ հատկապես նաեւ սոցիալական ոլորտում։ Ինչ սպասի Արցախցին։ Նայեք, ինչպես նշեցի, պատերազմից հետո էականորեն նաև որոշ քաղաքացիների մոտ սոցիալական խնդիրներ են առաջացել, որոնք պատերազմից անմիջապես հետո էականորեն առնվազն գոնայից հումանիտար խնդիրները կարգավորվել են։ Այս պահին, եթե սոցիալ-տնտեսական կարևորագույն ուղղությունը նշենք, դա բնականաբար շինարարությունն է, որը հնարավորություն է տալու Արցախի տեղահանված բնակիչներին վերադառնալ Արցախ։ Այս պահին դեռևս մոտ 30,000 արցախցիներ սպասում են իրենց կացարաններին Արցախ վերադառնալու նպատակով, 3,800-ից ավել բնակարան եւ առանձնատուն է այս պահին կառուցվում Արցախում եւ արդեն վերջին ամիսներին եւ նաեւ առաջիկայում մի քանի 100 բնակարաններ կշարունակեն հանձնվել
քաղաքացիներին հաջորդ 2 տարիներին նախատեսվում է, որ այդ բնակարանաշինարարությունը կունենա ավարտուն տեսք, և շատ կարևոր նաև թիրախ է, որպեսզի Արցախի բնակչությունը առնվազն նախապատերազմյան ցուցանիշներին հասնի։ Դրանից բացի նաև փորձում ենք արդեն սկսված ծրագրերով և նաև նոր ծրագրերով սոցիալ-տնտեսական այնպիսի միջավայր ստեղծել, որպեսզի Արցախում բնակվող քաղաքացին հնարավորություն ունենա իր աշխատանքով, իր գործունեությամբ փոխա իր սոցիալական և նաև մնացած այլ խնդիրների կարգավորումը։ Շնորհակալ եմ, պարոն Առաքելյան, այս կարճատև զրույցի համար։ Իհարկե հաջողություն ենք մաղթում նոր ձևավորվելիք կառավարության Արցախում, թե բազմաթիվ խնդիրների բարեհաջող լուծմամբ և թե մարտահրավերները, որոնք որ կան Արցախի հանրապետության և Արցախցու առջև, այդ ամենը ի վերջո բարեհաջող հաղթահարվի։